Որացույցի վրա Տիկին Ռիման 1+1 նշել է որդու Արմեն Թալանչյանի նոպաների օրերը։ Որդու մոտ մի քանի տարի առաջ ախտորոշվել է էպիլեպսիա։ Նա երկրորդ կարգի հաշմանդամ է։ Ախտորոշման առաջին իսկ օրվանից Արմենը օգտվել է պետպատվերի շրջանակում տրամադրվող դեղորայքից։ Մենք ստանում ենք ընդհանրապես երկուսս միասին 48,000 դրամ թոշակ։ Ես նույնիսկ որոշել էի արդեն թղթերը պատրաստել էի, որ իրան ծերանոց ուղարկեի։ Բազմիցս եղել է, երբ Տիկին Ռիման դեղերը բերել է արտերկրից, բայց հիմա միջոցներ չունի, թոշակը չի բավականացնում։ Ես ամեն անգամ չեմ կարող 3000 դրամ թարգմանությանը, 3000 դրամ տամ նոտարին, պլյուս դրան դեղորայքի արժեքը։ Երկրորդ ամիսն է Տիկին Ռիման դիմել առողջապահության նախարարություն դեղորայք ստանալու համար։ Ամեն օր զանգում են, բայց պատասխանը նույնն է։ Պատասխանում են, որ դեղորայք չկա։ Արմեն Թալանչյանը հաշվարված է Էրեբունի հիվանդանոցինքից 3-րդ պոլիկլինիկայում։ Դեղորայքը միշտ այդտեղից է ստացել։ Չընդունելու դեպքում տղայի մոտ երկտեսություն է սկսվում։ Պոլիկլինիկան մեզ միշտ ընդառաջել է, ասում եմ, ինքը իր գրպանից գումարան ներդրել, տվելա, ես այդ դեղորայքը առել եմ։ Առողջապահության նախարարության մամուլի ծառայությունից հայտնեցին, որ դեղորայքի խնդիր հանրապետությունում չկա։ Նրանք, ովքեր հաշվարված են, պետպատվերի շրջանակում նոյեմբերի 7-ին ստացել են հասանելի դեղորայքը, իսկ Արմեն Թալանչյանը հրաժարվում է հայկական արտադրության դեղորայքից, պատճառաբանելով որ դրանք նույն ազդեցությունը չունեն։ Առողջապահության նախարարությունից հայտնեցին նաև, որ եթե կինը ցանկություն ունի ստանալու դեղորայքը, կարող է դիմել առողջապահության նախարարություն։ Նունե Գրիգորյան, Նարեկ Եղիազարյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։